Ու վերջինը ինչ եղավ խաղում, դա Յամալը 2-3 հոգու անցավ, պաս տվեց Տորմուզին, ինքն էլ այս անգամ գոնե նորմալ завершение արեց, ոչ թե իր ինվալիդություններով։ Կամպ Նոուի բացումը անցավ շատ հաջող, հաջող պակա, հա, հաջողակ։ Մյուս խաղը խաղալու ենք Չելսիի դեմ։ Ես այսօր Ֆերմին Լոպեզը իր լավ խաղերից անցկացրեց, որ արդեն բոլորն է իր հետևից չգիտեմ, գոլը խփեց, իսկ իմ դուրը չեկավ իրականում ոնց է դե անունը, Դանի Օլմոն։ Դանի Օլմոն էս վերջերս вообще դուրս չի գալիս, վերջին 3 ամիսը պիտի նորմալ ֆորմա հավաքի, որտեղ սենց անհնար է, любой տեղից ուդար անում, ծուռ կամ ծուռ կամ էլ вообще ուդար չի անում։ Վերադարձավ Ռաֆինյան, վերադարձավ էլ ով է, Ժոան Գարսիան, կստատի Ժոան Գարսիան կարևոր սեյվ արեց խաղի ընթացքում, ու վերջապես Ժոան Գարսիան հենց եկավ, մենք սուխոյ խաղ խաղացինք, գոլ չկերանք, իսկ վերջին սուխոյ խաղը խաղացել էինք Խետաֆեի դեմ, էտե եղել էր 2 ամիս առաջ սեպտեմբերին։ Այսքան եւ կարծենք մեր վիդեոն, շնորհակալ լայք եւ բաժանորդագրվել, դե ես Գագոն, պակա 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 պակա։